Այսօր ձեզ սպասվում են բացառիկ բացահայտումներ, որոնք նույնիսկ նոր չեն կատարվել, բայց ժամանակը նոր է եկել դրանք ձեզ ներկայացնելու։ Որոշում ենք մի բացառիկի մասին խոսել, գալիս է հաջորդելու մյուս բացառիկը։ Եվ այսպես մտածում ենք, որի մասին ասել, որի մասին չասել։ Սկսենք այնտեղից, թե որտեղից առաջացավ այս միտքը կազմակերպել ուխտագնացություններ։ Ինչպես մենք ստացանք այդ հուշումը։ Շատ բան չկա ասելու, սիրելի հետևորդներ, ովքեր ում համար մեր տեսակետը, որը գիտեք նաև ոչ միայն մեր տեսակետն է, էական է, մենք երկար բարակ չենք խոսի, կասենք, որ մենք ընտրելու ենք Արտակ Սարգսյանին, Քոչարի կուսակցություն, համար 9։ Այո։ Ոչ մի փակագիծ չբացելով։ Լիլի ջան, առանձնահատուկ ուշադրություն եմ ուզում դարձնենք քարահունչին կամ ավելի ճիշտ զորած քարերին։ Բայց շարունակենք կրոնի թեման, որը շատ կարևոր է։ Ինչպես է ծագել կրոն բառը։ Արտեմիսեի փոխարեն արարված է Արկեմիսեն, Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային տիրուհի, եւ բոլոր արարվածները, նոր արարվածները իրար հետ միասին, այստեղ իսկապես բռնվեք, ժողովուրդ ջան, Սուրբ Սրբոց արարիչը փոխում է մեր հենց ժամանակաշրջանում, մեր ապրած օրերում ամբողջ տիեզերակարգը։ Այո։ Ամբողջ աստիճանակարգը։ Ասենք մինչև վերջը Լիլիթը շատ է ուզում այս մասին խոսել, խնդրեմ թող խոսի, հետո կրոնի շարունակությունը մի փոքր ուշ կներկայացնենք այս հաղորդման ընթացքում։ Բարի երեկո, հարգելի հետևորդներ, կրկին մենք եթերում ենք մեր հետաքրքիր եւ ինչու՞ չէ ցնցող բացահայտումներով։ Բարի երեկո, սիրելի հետևորդներ եւ հայրենակիցներ եւ մինչ օրս անծանոթ դիտող, այսօր ձեզ սպասվում են բացառիկ բացահայտումներ, որոնք նույնիսկ նոր չեն կատարվել, բայց ժամանակը նոր է եկել դրանք ձեզ ներկայացնելու, այնպես որ հարմար տեղավորվեք, այսօր բացառիկ իսկապես հերթական մի քանի բացառիկ բացահայտում է սպասվում ձեզ։ Մենք էլ չենք հասցնում, այսպես ասած, դասակարգել, որն է ավելի բացառիկ բացահայտումներ։ Որոշում ենք մի բացառիկի մասին խոսել, գալիս է հաջորդելու մյուս բացառիկը։ Եվ այսպես մտածում ենք, որի մասին ասել, որի մասին չասել։ Առաջին, այո, ցնցումը մենք ենք ապրում, անակնկալները մեզ են հասնում, բայց մենք հաղորդում ենք այդ ամենը ձեզ այն պահին, երբ թույլտվությունը ստանում ենք, այնպես որ գնացինք առաջ։ Լիլի ջան, երևի սկսենք մեր ուխտագնացությունից։ Այո, ինչ որովհետև շատ մեծ հետաքրքրություն էր առաջացրել մեր ուխտագնացությունը մեր հետևորդների, դիտորդների, հանդիսատեսի շրջանակում։ Սկսենք երևի այնտեղից, որ եթե հիշում եք, մեր հարգելի հետևորդներ, մենք մեր նախկին հաղորդումներից մեկի ժամանակ ներկայացրեցինք սրբավայրեր, որոնց մի մասը գործող են, մի մասը գործող չէին, որքանը որ հասցրել ենք այդ ընթացքում բացահայտել։ Հիշեցնեմ, որ թվով 29 սրբավայրերի անուն տվեցինք, որտեղ որ գործում են Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային Տեր տիրուհիների սերունդները, դիցերը հասնում են մարդկանց օգնության, ամենատարբեր բնակավարներում։ Սկսենք այնտեղից, որ իրականում մենք ներկայիս Հայաստանի շրջանում ունենք 186 սրբավայրեր, որոնցից 29-ում են աշխատում մեր երկնային ընկերները։ Եվ մյուսները, որոնք չեն գործում այն պարզ պատճառով, որ դրանք լքված են եւ այցելուներ չեն եղել։ Այսինքն բոլոր այն դեպքերում, այն պահին, որ մենք կվերականգնենք այցելությունները եւ խնդրանքները այդ սրբավայրերից, նրանց նշանակությունը
որ դիցին է պատկանում ամեն ինչ պատմությունը եւ նշանակությունը, երբ որ կվերականգնենք, նրանք նույնպես կդառնան գործող։ Պատկերացնում եք 186 գործող սրբավայր։ Այո, եւ այս 186-ի թվին չեն պատկանում այն սրբավայրերը, որոնց փոխարեն կառուցվել են եկեղեցիներ իրենց խախտված հիմքերի վրա։ Այսինքն նրանք արդեն դադարել են կոչվելու սրբավայրեր, քանի որ այդ էներգետիկ կենտրոնների վրա նրանք չեն այլևս։ Մի կարևոր բան հիշեցի Գոհար ջան, սա մեկ ընդմիշտ ասենք ֆիքսենք, որովհետև ամեն անգամ խոսում ենք գործող եւ չգործող, բայց սրբավայրերից, իսկ հարցը մնում է օդում առկախ։ Վաղուց այս հարցը բազմիցս հետևորդներից էլ ենք ստացել, մենք ենք նախապես ուղղել, բայց այդպես էլ եթերից միշտ վրիպում ենք, դուրս է մնում այս հարցի պատասխանը։ Այն հարցին, թե խոր վիրապը արդյոք իրենից ներկայացնում է սրբավայր, սիրելի հետևորդներ, ստացել ենք հետևյալ պատասխանը. երբեք խոր վիրապը որևէ տաճար կամ սրբավայր չի եղել, նա եղել է արքունի զնդանը, գլխավոր բանտը, որտեղ այսպես ասած 14-13 տարի գիտենք մարդամեկը իբր թե տառապել է, այն որ այո դա բանտ է եղել, դա հաստատ է, ոչ մի սրբավայր այնտեղ չի եղել, հետո գլխին ինչ են կառուցել, ինչ են դրել, դե տրամաբանական շարունակությունն է մեկը մյուսի, անցնենք առաջ։ Երևի սկսենք այնտեղից, թե որտեղից առաջացավ այս միտքը կազմակերպել ուխտագնացություններ, ինչպես մենք ստացանք այդ հուշումը։ Մեր հետևորդներից մեկը զանգ տվեց եւ պատմեց իր տեսած տեսիլքը կապված իմ եւ Լիլիթի հետ։ Շատ հետաքրքիր տեսիլք, բայց այսօր չեմ խոսի մանրամասների մասին, միայն սրբավայրի պահով կխոսեմ։ Այդ տեսիլքում մենք նրան ասել էինք, որ գիտես, մենք ունենք մի ծրագիր ի վերուստ, երկնայինների կողմից մեզ տրված, որ մենք պետք է պարտադիր մեր թիմակից անդամներով այցելենք Հայաստանի 5 սրբավայրեր եւ այնտեղ ինչ որ շատ կարեւոր ծիսակատարություն պետք է կատարենք։ Իհարկե, երբ նա պատմեց այս ամենը, ես անմիջապես հասկացա, որ սա պարզապես ուղակի, այո, ծրագրի հուշում է, սա պարզապես ուղակի տեսիլք չէ կամ ուղակի երազ չէ կամ իրեն չի պատկանում, այլ նրա միջոցով այս խոսքը մեզ են ուզում փոխանցել երկնայինները։ Եվ իսկապես, երբ մենք հարցը ուղղեցինք պարոն Ռուբենին, նայել երկնայիններին բնականաբար, այո, նրանց կողմից հաստատվեց, որ այո, դուք անպայման պետք է հաճախեք այդ սրբավայրերը եւ այնտեղ հնչեցնեք մեր համազգային խնդրանքները, խնդրեք օգնություն ձեր բարօրության բոլոր մասնակիցների եւ առողջության, հաջողության համար։ Դե բնականաբար մենք պատրաստվեցինք եւ առանց երկմտելու, առանց մեկ վայրկյան անգամ մտածելու գնացինք մեր առաքելության ետևից։ Այո, առաքելության ծրագիրը հաստատվեց նույնպես երկնայինների կողմից։ Այո։ Անկամ երբ դուրս գալ առաջ որը այցելել, հետո որը ովքեր հետևում են մեր էջին, շատ լավ տեսած կլինեն, մենք ինչպես ենք այցելում Նորավանք, այնուհետև գնում ենք Սպիտակավոն, այո, որը Սպիտակավոն դիցն է այնտեղ աշխատում։ Այո, իսկ Նորավանքում գիտենք, որ Ապրես Սուրբ Դիցի սրբավայրն է, այնուհետև գնացել ենք Մարտիրոս գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքում գտնվող Սուրբ Ամենի սրբավայրը, այնուհետև Տաթև, Տաթևից հետո Զորաց Քարեր, այնուհետև Բագին, այո, Բագին Դիցի հենց Բագինը, որը Գնդեվանքի տարածքում է, այո, եւ վերադարձել ենք։ Մենք նշեցինք Բագինի մասին, հիշեցնեմ, որ Սպիտակավոնը
Միհրի սրբավայրն է եւ Միհյան է կոչվում։ Այո։ Ես ուզում եմ սա հիշեցնել, որովհետեւ մենք ինտերնետային հարթակներում շատ է հանդիպում Անահիտ Տիրուհու Միհյանը կամ Բագինը, այո։ Ասեմ, որ 8-ն են թվով Միհյանները եւ կապված է այն Սուրբ Դից Միհրի անվան հետ, այսինքն նրա սրբավայրերը կոչվել են Միհյաններ, իսկ Սուրբ Դից Բագինի սրբավայրերը կոչվել են Բագիններ։ Եվ հիշեցնենք նաև, որ եթե սրբավայրը կոչվել է Միհյան կամ Բագին, չի նշանակում, որ այնտեղ աշխատել է միայն Միհրը կամ միայն Բագինը։ Այ օրինակ Սպիտակավոնում Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային Տիրուհի Այսեմիկեի կորն է աշխատողը։ Այո։ Սպիտակավոնը։ Եվ նաև նշեմ, որ այնտեղ կարելի է գնալ արտաքին վերքերի բուժման խնդրանքներով, սպիների խնդրանքներով։ Նա կոնկրետ մասնագիտացված է այդ հարցերում եւ օգնության է հասնում մարդկանց նման խնդիրների դեպքում։ Լիլի ջան, առանձնահատուկ ուշադրություն եմ ուզում դարձնենք քարահունչին կամ ավելի ճիշտ զորած քարերին, ինչպես որ հաստատվեց հենց Սիրելի հետևորդներ, այս անվանումների վերաբերյալ մեծ բանավեճ եղավ, եթե հիշում եք, եթե ուշադիր եք եղել, մենք փոխանցել ենք այն, ինչ հաստատվել է վերևից մեր հարցումների արդյունքում, ինչպես հիշում ենք, մեզ փոխանցվեց, որ ընդունելի է եղել նաև քարահունչ չեյով տարբերակը, բայց ինչպես վերահաստատվեց մեր այս ուխտագնացության ընթացքում միևնույն է, իրենց դրած անունը զորած քարերն է եւ առաջնային ու ամենաճիշտը համարվում է դա։ Իսկ ինչու դա մենք այսօր փակագծերը չենք բացի, դա կմնա մի առանձին բացառիկ հետաքրքիր եթերի թեմա, չենք ուզում մինչև վերջ ամբողջությամբ չճշտված ինֆորմացիա ձեզ փոխանցել, բայց այն ինչը արդեն գիտենք, երևակայությունից դուրս է իր արժեքով եւ հետաքրքրությամբ։ Այնուամենայնիվ այսօր չենք խոսի այդ մասին։ Այսինքն ստացվում է այնպես, որ ինչ որ մենք գիտեինք մինչ հիմա հետազոտողներն են ներկայացնում եւ ինչ ուղղությամբ որ գնում են ներկայացնելով քարահունջ, հա, բացարձակապես իսկապես կապ չունի ոչ անվան, ոչ տեղանքի։ Գոհար ջան, որպես աստղադիտարան նրա նշանակության հետ գուցեև մի փոքր կապ ունի, բայց նրա առաջնային նշանակությունը չի դա, այսպես ասենք, որովհետև կասկածից վեր է, որ նաև աստղադիտարան է եղել, որովհետև այնտեղ արդեն չգիտենք ինչ է մնացել, ինչ չի մնացել, բայց նախնական ամենամեծ նշանակությունը իհարկե այլ է։ Եվ որն էլ եկավ հաստատելու զորած քարերի անվանման ճիշտ տարբերակը, այսինքն մենք համոզվեցինք այլ կերպ չերել կարող լինել, այ հենց այս ամենի համար էլ կոչվեց զորած քարեր։ Եվ ես հիշեցի իմ տեսիլքը, երբ 1-2 տարի առաջ այս թեմայով նույնպես քննարկումներ էր գնում, ու իրենք ինձ հուշեցին, որ զորած քարեր հսկա մեծ այսպես տառերով գրված այդ տարածքի վրա ես տեսնում եմ ու գրված է զորած քարեր ու մենք հնչեցրեցինք, որ այո, նրանք համարում են, որ այստեղ զորած քարեր պիտի լինի տարածքը։ Վերջի վերջո, երբ մարդ սկսում է իրենը պնդել, իրենք ասում են՝ լավ, պնդում ես, քոնը թող այդպես լինի, բայց գոնե ջն դարձրեք չէ, որ չիմաստազրկվի։ Այո։ Մինչ կբացահայտվի իրական առեղծվածը։ Նման մի օրինակի հետ եւս այսօր մենք կառնչվենք այլ թեմայով։ Այո։ Ոչ մի պատահական բան մեզ չի փոխանցվում, հնարավոր է ուշ, հնարավոր է հաստատումը ուշ գա, գալիս է այն ժամանակ, երբ որ իսկապես ժամանակն է, անկախ մեր հարցադրումներից։ Մեր հարցադրումները նախապայման են, եթե մենք հարց չենք տալիս, պատասխանը երբեք մեզ չեն բերելու դնեն մեր առջև։ Բայց անգամ մեր տված հարցերին ելնելով մեր անվտանգության խնդիրներից, երբ որ դեռ
տիեզերքը այսքան մաքուր չէր։ Ելնելով 1000 ու մի նախադրյալներից, այո, նրանք կարող են շեղող պատասխան տալ կամ չպատասխանել նույնիսկ այդ հարցին։ Շատ է եղել, երբ հարց ենք ուղղել, բայց հարցը չի գտել իր պատասխանը։ Առհասարակ հրաժարվել են այդ հարցին պատասխանելուց, բայց եղել է ժամանակ, որոշ ժամանակ անց, ասենք օրինակ 1 տարի, 2 տարի անց հարցը տալիս ես, արդեն պատասխանը կա եւ նույնիսկ թույլատրելի է խոսել այդ ամենի մասին։ Լավ, Լիլիթ ջան, մի փոքր խոսենք նպատակներից, ինչն է նպատակը գնալու այս ուխտագնացության, որն ի դեպ ասեմ, մենք տեղում ենք սա բացահայտել, իրական նպատակը։ Այո, երբ որ պայման էր դրված, որ մենք պիտի լինենք բոլոր այդ վայրերում եւ մեզ հայտնի 8 հոգանոց շրջանաձև կանգնած մարդկանց միջոցով մեր խնդրանքները, համազգային 2 խնդրանքները, հիշեցնենք, մեկը տերտիրուհիներին ուղղված, մյուսը Արարչին բոլոր տեսակի թշնամիներին պատժելու նպատակով հնչեցնել այդ խնդրանքները բոլոր այս տարածքներում մեր ուխտագնացության ընթացքում պարոն Ռուբենը հարցադրումների միջոցով, որն իր համար ի վերջո բարդ չէր արդեն, այս ծիսակատարությունները անելով գնում ենք, ինչ բացահայտեց։ Բանից պարզվեց, որ բոլոր այն վայրերում, որտեղ հնչեցվել են այս խնդրանքները մեր կողմից, ճիշտ ծիսակարգը պահելով, համարվում են այլևս սրբագործված, այլևս մաքրազարդված, այսպես ասած, բոլոր ժամանակներում ոչ հատանոզական նպատակներով, գաղափարներով արված ծեսերից, լինի դա քրիստոնեական ծիսակատարություն, թե այս կամ այն ցեղախմբի ներկայացուցիչների կողմից արված հատուկ ծեսեր, որոնք բոլորը ուղղված են մեր ազգի եւ մեր ինքնության դեմ, այլևս դրանք չեզոքացված են բոլոր այդ վայրերում եւ դրանք հետայսու համարվում են սրբավայրեր, որքան էլ սրանից հետո այդ նույն կետերում համապատասխան ուժերը փորձեն նորից իրականացնել իրենց ծեսերը, դրանք որևէ ազդեցություն այլևս չեն ունենալու։ Խոսքը մեր թվարկած վայրերի մասին է։ Եվ տեղեկացնեմ, որ նրանց ցուցումով այս ուխտագնացությունը շարունակվում է։ Եվ առաջիկայում, երբ դուք արդեն կդիտեք այս հաղորդումը, մենք այցելած կլինենք եւս 5 սրբավայր։ Այո։ Դա կլինի Ղուջափի վանքը, որ Ղուջափի է կոչվում, չգիտես ինչու։ Այո։ Օձունի, որը հենց Օձունդիցի անունով է, Սանահինի, Աղթալայի եւ Հալթքարի։ Այ հարց է առաջանում, ինչու Հալթքար։ Այո, ինչ էր նշանակում, այսինքն քանի որ նախապատրաստվում էինք լորի մեկնել համապատասխան սրբավայրերը, Սանահին, Հաղպատ, Սանահին, գիտենք, որ ընդհանրապես այցելությունները համատեղ են կատարվում, Հաղպատ, հաց ծայքեց, գուցե անվան մեջ, ինչ է նշանակում Հաղպատ։ Այո, նրանք մեզ անընդհատ արձագանքում են, որ ոչ, լավ, ինչն է ոչ, մենք փորձենք ճշտել, ինչը այն չի Հաղպատի հետ կապված, եւ պարզվեց, որ հենց անունը, այսինքն դա հալդի սրբավայրն է եւ ոչ թե հաղ, այլ հալդ պետք է լինի եւ պատ ոչ թե Ղան եւ լն փոխակերպվում են մեկը մյուսին եւ ոչ թե պիտի լինի պատ, այլ քար։ Այո, այսինքն հալդի քար, հա, հալդի սրբավայր։ Այնպես որ նաեւ հալդկար ենք գնալու, արդեն գնացած կլինենք, մինչեւ դուք եթերը կդիտեք, կներկայացնենք բոլոր բացահայտումները, որ դեռ մեզ սպասվում են,
Հիմա կրկին անցնենք առաջ։ Այո, խոսենք եւս մեկ բացահայտման մասին, որը մեր ուխտագնացության ընթացքում կատարեցինք, հարգելի հետևորդներ, սա խաչի մասին է խոսքը։ Ինչպես ենք մենք խաչ անում եւ ինչպես են այդ երկարացված խաչը, հա, քրիստոնեական, որ եկեղեցիներում 3 մատով այսպես խաչակնքում են, իսկ իրենք պնդում են, որ կնքել բառը չի կարելի օգտագործել այդտեղ եւ պարզապես խաչ անել։ Եվ ինչ բացահայտվեց, խաչը, այն խաչը, որը որ մենք պետք է անենք, դե բոլորս գիտենք, որ այն 4 մատով պետք է լինի, որը նույնպես խորհրդանշում է խաչ։ Այո, մեզ վաղուց էին հուշել, որ խաչակնքել չի կարելի ասել։ Այո։ Բայց ինչու չի կարելի, ամբողջությամբ հասկացանք միայն այս բացահայտումներից հետո։ Այսինքն, մենք խաչ անելուց պետք է պարտադիր այս խաչը, մեր արած խաչը պետք է ունենա հավասարաթև խաչի տեսք։ Ոչ թե երկարացրած միջև պորտը կամ պետք է խաչը անել միջև ոտքերը, այսինքն կրանալ մինչ թաթերը, կամ ուղղակի խաչի հավասարաթև խաչի տեսքով պետք է անել այս խաչը, այսինքն պորտից վերև այսպես եւ հավասարաթև խաչ անել։ Իսկ այս երկարացրած խաչի մասին խնդրեմ Լիլիթ ջան։ Երկարացրած խաչը, որը հենց խաչակնքելու է վերաբերվում, իրենից ներկայացնում է ոչ թե տիեզերքի հետ կապի ձև, այլ մագության մի տարբերակ է, որով մենք մեզ 8 պորտով կախվածության մեջ ենք դնում հակառակորդ կողմի ծրագրից, այսպես ասենք, նրա կամքին ենք ենթարկում, ոչ միայն մեզ, այլև մեր սերունդներին, որովհետև ձեռքը պիտի իջնի մինչև պորտը խորհրդանշում է սերունդների կապը, փաստորեն պորտին չպետք է հասնի, դու քո փոխարեն պիտի կապը հաստատես, դու սերունդների հետ գործ չունես առնվազն, քանի նրանց ապահովագրելու խնդիր չես լուծում, գոնե նրանց կախվածության մեջ պիտի չգցես։ Այո։ Իսկ ինչպես գիտենք, մագությունը ընդհանրապես մկրտությունը քրիստոնեական նույնպես մագության ձև է եւ նույն նպատակին է ծառայում։ Կտրել մեզ արարչից, կտրել մեզ ի սկզբանե մեզ տրված ազատ կամքից եւ պահել այդ կախվածությունը։ Հետևաբար հարց առաջացավ, երբվանից է այս համակարգը սենց լավ հիմքերի վրա դրված գործում։ Այո։ Ինչ է բանից պարզվում։ Հարց տվեցինք, թե առաջին անգամ երբ է ծագել կրոնը։ Կրոնը, ինչպես պարզվեց, առաջին անգամ ծագել է 19-րդ դարում, 19-րդ քաղաքակրթության ժամանակ, որն ինչպես գիտենք տևել է 20,000 տարի, այդ 20,000-ամյա քաղաքակրթության 9-րդ հազարամյակի կեսերին ծագել է առաջին անգամ կրոնը, այսինքն ճշմարիտ արարչական գիտելիքների համակարգից առաջին շեղումը կատարվել է այդ ժամանակ։ Սա նույնիսկ մեր քաղաքակրթության մենաշնորհը չէ։ Իսկ ինչպիսին է եղել այդ կրոնը։ Բնապաշտության տիեզերական տարբերակը, այսպես ասենք, տիեզերական մարմինների պաշտամունքը իրենից հենց ներկայացնում է այդ առաջին ծագած կրոնը։ Եղել է հրեգնդի, ինչին մենք արև ենք անվանում, լուսնի եւ համաստեղությունների պաշտամունք։ Այսինքն ամբողջ արարչագործությունը բերել հանգեցրել են այս կոնկրետ երկնային մարմինների գործունեությանը, թե ինչով կարող էին նրանք արարչագործությանը մասնակից լինել, կոնկրետ մեր արարման, մարդու արարման պարագայում հիմա առնվազն ծիծաղելի է։ Այսինքն կարող են ենթադրել, այսինքն ոչ թե ենթադրել, այլ մեր ճշտումների արդյունքում պարզվեց։ Օրինակ, ձկան ժամանակաշրջան ենք ապրում
ուրեմն ձկան պաշտամունք պետք է լինի։ Ջրհոսի ենք ապրում, ուրեմն ջրհոսի համաստեղությունների մասին է խոսքը։ Այո։ Իսկ 20-ում արդեն կատարելագործվել ենք, Լիլիթ ջան, ինչի պաշտամունք ասես կա։ Էլի մի անգամից չենք հասել անձնավորված կրոններին, որովհետև գալիս են արդեն բույսեր, կենդանիներ, տոտեմների, նախնիների հոգու պաշտամունքը, որ շատ մեծ ժամանակահատված է ընդգրկել եւ մինչեւ հիմա կա տարբեր երկրներում նախնիների հոգու պաշտամունքը դեռ գործում է, բայց կարծում եմ մեզ հետևող բոլոր մեր հայրենակիցներին պարզ է, որ եթե կա հոգու վերամարմնավորում, ուրեմն ինչպես կարելի է նախների հոգուն մշտապես անգամ դիմելու տարբերակ, ասենք, քննարկել։ Դու դիմում ես, նա վերամարմնավորվել է, ճիշտ է, մարմնին կցված վիճակում էլ նա կարող է լսել քեզ, ենթադրենք, բայց ինչ կապ կարող է ունենալ էլի արարչագործության մեջ նախնիների հոգին։ Նա նման մի հոգի է, ինչպես քո հոգին։ Այո։ Ոչ ավել, գուցեև պակաս, իսկ եթե նույնիսկ ավել, դա միևնույն է, քեզ ոչինչ չի փոխում քո ծագման մեջ։ Հոգու մասին ունենք բազում բացահայտումներ, կարծում եմ մի օր էլ եթեր կտրամադրենք, որովհետև վաղուց չենք խոսել այս վերջին բացահայտումների վերաբերյալ։ Ունենք շատ հետաքրքիր բացահայտումներ վարկանիշի, նորացված, թարմացրած, խստացված տարբերակների մասին։ Այ պետք է երևի հաջորդ եթերը մի փոքր ավելի շուտ նկարահանել եւ այս ամբողջի մասին հասցնել տեղեկացնել։ Այո, որովհետեւ ժամանակը ոնց որ ավելի արագանում է, մարդկությանը տրվող ժամանակն էլ է սեղմվում, թեև գիտենք ժամանակը սեղմվելու հատկանիշ չունի, փոխաբերական իմաստով ենք ասում։ Էլ տոտեմներ մինչև քրիստոնեություն, բուդդայականություն եւ այլն չթվարկենք անձնավորված պաշտամունք, այսինքն երբ որ մարդուն աստվածացնում են իրենց չափանիշներով, մենք լավ գիտենք Սուրբ Հուդան ով է եղել եւ իր մասին ավելի շատ բացահայտումներ երկրագնդի վրա ոչ ոք չի արել երևի մեզնից շատ։ Այո։ Դից ով եկել էր ճիշտ ուսմունքները վերականգնելու, ուղղելու մարդկության ընթացքը, որին սակայն հակառակորդ կողմը շատ կազմակերպված կերպով փորձեց սպանել, իսկ դա նորից ենք ասում հնարավոր էր, բայց դա թույլ չտրվեց բնականաբար, ով ներողություն անգամ մեղքերին թողություն տալու իրավունք չունի։ Այո։ Նա արարչի ֆունկցիան իր վրա վերցնելու որևէ հավակնություն չի էլ ունեցել։ Այդ մենք ենք, այսինքն մարդկությունն է նրան վերագրել այս կամ այն սխալ հատկանիշը, էլ չեմ ասում նրան նույնացնել արարչի հետ։ Այս զառանցանքները վաղուց ամեն adekvat մարդու ուղեղից պիտի ջնջված լինեին։ Այո։ Եվ ինչու սա նրանց հաջողվեց, ուղղակի այսպես փոքրիկ անդրադարձ, բայց հետագայում եթե հասցնենք այս եթերի ընթացքում կխոսենք այդ հիմքերի մասին, իսկ ժամանակն է Գոհար ջան, որ հիմա անցում կատարենք, բայց չխոսենք այս կրոնի շարունակությունը չներկայացնենք մեր հետևորդներին։ Շատ հարմար է այս կետից ասել, ինչու հաջողվեց նրան այդ վիճակի մեջ դնել, այդում թերացումներ եւ ինչ պատիժ ստացավ նա։ Լավ ժողովուրդ։ Ասենք մինչև վերջը Լիլիթը շատ է ուզում այս մասին խոսել, խնդրեմ թող խոսի, հետո կրոնի շարունակությունը մի փոքր ուշ կներկայացնենք այս հաղորդման ընթացքում։ Պատկերացրեք, սիրելի հետևորդներ, այն հարցերը, որ մենք տալիս ենք Ռուբեն Գրիգորյանին, շատ ավելի բարդ են, քան ձեր հարցերը, որ ուղղված են մեզ։ Ամենայն խստությամբ, բոլոր անարդարությունների վերաբերյալ, բոլոր մեր ազգի հետ կապվածի վերաբերյալ հասկանալի է, նորից ու նորից հասկանում ենք, որ բոլոր մեծ խնդիրների հիմքում ընկած է կամքի ազատությունը։
Բայց ի վերջո, եթե մենք գտնվում ենք այս կամ այն ճամբարում, ունենք տիեզերքում հովանավորներ, եւ մենք եւ հակառակորդ կողմը։ Ինչով բացատրել նրանց այսքան հզորացումը, որ մի տևում էր մինչև վերջերս եւ մեր թուլությունը հենց Հուդայի անպաշտպան լինելու, կոպիտ ասած անպաշտպան լինելու փաստը, ինչպես մեկնաբանել։ Եթե հաշվի առնենք, որ նախորդ 4 միլիոն տարիների ընթացքում 144 դից էր ոչնչացվել, պատկերացրեք այս կարճ ժամանակահատվածում ընդամենը երևի 3.5 ամիս, 4 թող լինի, այսքան դիցերի ոչնչացում է տեղի ունենում, նշանակում է տիեզերքում մի արմատական սխալ է սկսվել եւ դա գնացել է երկար ժամանակ։ Որն է սրա պատճառը։ Սրա պատճառը եւ ազատ կամքն է եւ սեփական պարտականությունների թերացումը, որ դրսևորել են նախկին Սուրբ Սրբոց երկնային տիրուհիներից մեկը։ Կարճ ասեմ, ինչպես Քրոնոսն է ոչնչացված, ինչի մասին մենք ձեզ հաղորդել ենք, այնպես էլ Արամազդը։ Ասեմ, այս հարցնել ենք մենք ուղղել, ասենք ուրարտական շրջանում ավելի շատ անընդհատ տրվում է Խալդի անունը, նաև Հաղդ դից ենք ունեցել նրանց եղբայրը, այո, անունները եւ ինչ որ Արամազդ որպես գերագույն աստված։ Հա, չենք տեսնում, այսինքն այս խնդիրը նոր չի եղել։ Այո։ Պարտականությունների թերացումը վեր է աճել, վերածվել է հակառակորդ կողմի հետ այնպիսի սերտաճման, որ արդեն տարբերություն չկա դու որ կողմում ես։ Մեծ առումով տարբերությունը վերանում է, իսկ ներքևի օղակներում դա արդեն բերում է քաոսի։ Նույն մեր քրիստոնեության ընդունումը, որ կատարվել է հրով ու սրով, դա հեշտ չի եղել, մարդիկ դեմ են եղել իսկապես եւ պայքարել են կյանքի գնով, բայց ի վերջո պարտություն են կրել։ Ինչու է այդպես եղել։ Այս հարցերը ցեղասպանության իրողությունը, որը ամեն adekvat հայի որևէ օր հանգիստ չի տալիս, ինչու, ինչպես, այդ ոնց մենք հասանք այդ օրին։ Կամ ուր էին մեր պաշտպանները։ Այո։ Մենք էլ ենք բարձրացրել այդ հարցերը, ձեզ չթվա թե միայն դուք եք այդ հարցերը բարձրացրել։ Մենք առաջինը եւ ամենաշատն ենք այդ հարցերի բարձրացնողը եղել։ Եվ ինչ է կատարվում։ Այո, բայց այստեղ նաեւ ուզում եմ նշել Լիլիթ ջան, որ Արամազդի ոչնչացումը պարզապես սա իր ցանկությունն է եղել, այսինքն այս ամենը տեսնելով եւ նա ընդունելով այո իր բաց թողումը, որը մի պահ բավական է դու բաց թողես եւ հակառակորդը այնպես կարող է օգտվել առիթից, որ անդառնալի արդեն կարող է լինել վերադարձը համակարգի, նա ընդունելով իր այս սխալը հենց ինքն է գնացել այս քայլին, որ այո, ես շատ սխալական եմ եւ ես չեմ ուզում ապրել։ Ինչպես հասկանում ենք, Սուրբ Սրբոց արարիչը նրան չի մերժել եւ եթե գտներ, որ նա այնուամենայնիվ ներման տեղ ունի, ամենայն հավանականությամբ կներեր։ Այո։ Նրանց հետ նաեւ գնացել է Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային տիրուհի Արտեմիսեն։ Բայց էլի Արամազդի թերացման հետևանքն է նրա գործած սխալները, ինչի մասին այսօր չենք մանրամասնի, այդ ոլորտ չենք մտնի, բայց ի տարբերություն Արտեմիսեի եկեք ու տեսեք, որ Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային տիրուհի աստղիկ են, շատ ավելի ճիշտ է ինքն իրեն դրսևորել եւ երբ արարիչը այս ամբողջ իրենց համակարգը ուսումնասիրելով նրանց ջոջատաներն ու նոնատաներն այսպես ասած թե ով ինչ է արել այս միլիոնավոր տարիների ընթացքում նա բացարձակապես մեղք չի ունեցել համենայն դեպս վերանալու ենթական մեղք չի ունեցել այսպիսի այնքանով չի ունեցել այն աստղիկ են ում մասին մենք
շատ բացասական կարծիք ենք ունեցել, այնքանով չի ունեցել, որ ինքը համաձայնություն է տվել իր բազմաթիվ հազարավոր սերունդների ոչնչացմանը, դեմ չի եղել, որովհետև դեմ է եղել նրանց գործունեությանը, որովհետև դեմ է եղել իր ամուսնու կամ նախկին ամուսնու գործունեությանը, այո, գործություններին, որը բերել է այս մի փոքր այստեղ ուզում եմ մանրամասնել Աստղիկի հետ կապված, երբ Քրոնոսը իհարկե Քրոնոսը Լյուցիֆերը գիտենք իր սերնդի են հարց լուծող կոնկրետ, որ այսօր մոլորակը կառավարում են այս բոլոր չարագործները այսօր չկան, նրանք գոյություն չունեն եւ դե այդ ժամանակ դեռ բնականաբար Արամազդը կար եւ այս երկու կողմերի համակարգերը պետք է միավորվեին, որովհետև Արարիչը ինքն էլ էր դեմ այս երկու համակարգերին, այս հակառակորդ հակադիր ուժեր հա կոչվելուն, իսկ Աստղիկեն, որ կարող էր գնալ դեպի Արամազդի մոտ, Արամազդի տիրույթ, նա հրաժարվեց դրանից եւ ցանկություն հայտնեց աշխատել Ռուբենի հետ եւ ասաց, որ ես ոչ այստեղ եմ մնում, ոչ էլ այնտեղ եմ գնում։ Ես գնում եմ երկիր մոլորակ, ես գնում եմ այնտեղ, որտեղ որ հավաքված են մեր տիրուհիները, գիտենք, որ վերջին ժամանակաշրջանում, այո, որ բոլորը իրենք այստեղ են, իհարկե շատ կարևոր նպատակի համար, ուղղակի չեն եկել հավաքվել այստեղ իրենց, այսպես հավեսի կամ հաճույքի համար, շատ լուրջ իրադարձություններ են սպասվում մեզ եւ իրենց ամենաբարձր գիտելիքներ ունեցող են, որ խոսում ենք արդեն 700,000 գիտելիքներ, 800,000, 1 միլիոն եւ այն նրանց շարքում են նաև դիցեր, շատ լավագույն դիցեր եւ տիրուհիները մեր բոլոր այստեղ են եղել, դե բնականաբար բացի Արտեմիսից, որտեղ առաջին վերացվողը եղել է Արտեմիսեն ու Քրոնոսը իրար հետ, Աստղիկեն միացավ այս թիմին։ Իհարկե մեզ համար սկզբում շատ շոկ է, ինձ համար հատկապես ես ոչ մի կերպ չէի կարողանում դա ընդունել, պատկերացնել, որ ինչպես կարող է նա այսօր այստեղ հայտնվել, նա մեր հակառակորդ տիրույթն է ներկայացնում, շատ հարցեր կային, որ չենք կարողանում դրանց Գոհար ջան, ինչ որ մի բան էլ պարզ դարձավ, նրա անունը Աստղիկ տարբերակով, նույնպես բավականին տարածված է մեր դիցաբանության մեջ, մենք գիտենք, որ նա հայկական լեռնաշխարհում տաճար չի ունեցել, իսկապես չի ունեցել։ Մնացած փողոցի բամբասանքներին չանդրադառնանք, բայց պարզ է դառնում, որ Աստղիկեի անունը նույնպես ծանոթ է եղել մեր ժողովրդին եւ ինչ որ ժամանակներում առնչություններ եղել են եւ ճանաչելի է եղել Աստղիկեն մեր ժողովրդին նույնպես։ Բայց շարունակենք կրոնի թեման, որը շատ կարեւոր է։ Ինչպես է ծագել կրոն բառը, սիրելի հետևորդներ, եւ մենք, եւ դուք, որ բազմիցս այդ հարցը բարձրացրել եք, արդյոք կրոն բառը կապ ունի Քրոնոսի հետ, դա տարիներ առաջ նույնիսկ այդ հարցը բարձրացրել ենք, մենք ստացել ենք պատասխանը, որ ոչ, դրանք իրար հետ կապ չունեն։ Այնինչ պարզվում է, որ մեր նշած 19-րդ քաղաքակրթության 9-րդ հազարամյակի այդ ծագած կրոնը ունեցել է կոնկրետ անվանում, որը հնչել է հետևյալ կերպ. քնենացրե, պարզ ասվում է, այո, անկեղծորեն չեն թաքցրել ինչ նպատակ ունի այդ գաղափարախոսությունը, այսպես ասած, մարդկանց քնացնելու նպատակ։ Սակայն դրանից բավականին ժամանակ անց ամենայն հավանականությամբ մարդ կամ մարդկանց մի խումբ որոշում է դիմադրել այդ քնացնելու process-ին եւ դուրս գալ այդ նիրհից, այսպես ասենք։ Եվ որպեսի բառը ոչ ոք չարթնանա, բառը այլևս չհուշի մարդուն, որ ինքը քնացնելու process-ի մեջ է, բառը փոխվում է եւ դառնում քրոն։
Սա տեղի է ունենում 17200 թվականին, այսինքն նախորդ քաղաքակրթության, որը տևել է 20000 տարի, 17200 Վերջերում։ Այո, վերջերում թվականին։ Քրոնը որքանով որ մենք հասկանում ենք, արդեն բոլորն էլ հասկացան, Քրոնոսի անունն է կրում, եւ այս ընթացքում եւս մի շատ կարեւոր բան բացահայտվեց, որ անունը Քրոնոս է, ոչ թե Քրոնոս։ Եվ բնականաբար ինքն էլ իր ստեղծած այդ չգիտեմ ինչ ասեմ, հավատքը ասեմ եւ այլը դնում է իր անունով, այսինքն եկեք իմ հետևից, Քրոնի հետևից, Քրոնի հետևորդներ, Օզը գիտենք, որ պատկանելիությունն է ցույց տալիս։ Եվ նրանց հնարամտությունը միշտ բավարարել է բացառիկ, հանճարեղ կերպով այնպիսի գաղափարներ ստեղծել, փոխատեղել մեկը մյուսով, որպեսզի մարդկանց մտքով չանցնի դիմադրել այդ ամենին։ Այո։ Եվ Քրոնը սահուն կերպով վերածվել կրոնի։ Եվ ինչպես հիմա մեկնաբանում են, նշանակում է քո մեջ կրել, այդ ուսմունքը կրել քո մեջ։ Ոչ մի կրելու հետ կապ չունի, կրոնը դա Քրոնն է։ Այո, պարզ եւ պարզ Քրոնոսի անունն է, այսպես կարելի ասել։ Ինչու այս հարցի պատասխանը երկար ժամանակ մեզ շեղող է եղել, այսինքն ասել են նման բան չկա, կապ չկա, որովհետև երբ դեռ ողջառող չէր Քրոնոսը, բացահայտ այս մասին խոսել եւ տարածել այս իրականությունը վտանգավոր են համարել մեզ համար։ Այսօր այլևս այդ վտանգը չկա եւ մենք հանգիստ խոսում ենք այդ մասին։ Վտանգը այն ժամանակ էլ մենք չենք զգացել, բայց իրենք ճիշտ են համարել դա։ Այո, գիտեք, նույնիսկ ասացին, որ նրանք այնպես կարող էին, այսպես ասած, ընկնել Ռուբենի հետևից, որ նրա կյանքին անգամ կարող է շատ խիստ վտանգ սպառնալ, եւ այդ իսկ պատճառով իրենց եւ հանգստության համար ճիշտ են համարել համենայն դեպս թողել այսպես Քրոնոս, մինչեւ որ կգա այս օրը։ Մանավանդ որ այնպես չի որ Ռուբեն Գրիգորյանին ասենց մշտապես շատ բարեհաճ են վերաբերվել եւ նման փորձեր չեն եղել չբացենք փակագծերը։ Այո։ Սա կրոնների մասին։ Լիլիթ ջան, միգուցե այսօր այսքանով ավարտենք մեր հաղորդումը, բայց նաև չենք կարող անդրադարձ չկատարել մի շատ կարևոր հարցի, որ այսօր ամեն վարքյան, ամեն պահի են տալիս մեզ, կախված առաջիկա մեր ընտրությունների հետ։ Շատ բան չկա ասելու, սիրելի հետևորդներ, ովքեր ում համար մեր տեսակետը, որը գիտեք նաև ոչ միայն մեր տեսակետն է, էական է, մենք երկար բարակ չենք խոսի, կասենք, որ մենք ընտրելու ենք Արտակ Սարգսյանին, Քոչարի կուսակցություն, համար 9։ Այո։ Ոչ մի փակագիծ չբացելով, փակագծերը հետո։ Այո, մենք ընտրելու ենք Արտակ Սարգսյանին, իսկ թե ում կընտրեք, դա ձեր ընտրությունն է, հետևությունները թողնում ենք ձեզ։ Այսքանով ավարտենք մեր հաղորդումը, հիշեցնեմ, որ չենք մոռանում մասնակցել մեր համազգային խնդրանքներին, 2 համազգային խնդրանքներին, Արարչին եւ Սուրբ Սրբոց երկնային Տեր Տիրուհիներին, այստեղ մի շատ կարևոր բան հիշեցնենք, որը նույնպես մեզ շատ են մեր հետևորդները տվել այս հարցը։ Արդեն գուշակել են։ Այո, արդեն գուշակել են, ինչու խնդրանքների ժամանակ մենք հնչեցնում ենք Սուրբ Սրբոց դից հալդի անունը, այլ ոչ Արամազդի, արդեն ասվեց այդ մասին։ Եվ այսուհետ փոխում ենք մեր տեքստերում Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային Տեր Արամազդը Սուրբ Սրբոց դից հալդով։ Նաև նշենք, այո, ախր այնքան շատ են ասելիքները, չգիտես որի մասին ասես, որի մասին չասես։ Նաև պիտի տեղեկացնենք, հարգելի ընկերներ, որ Արարիչը իհարկե նրա համար այդքան հեշտ չէր վերացնել այսքան թվով մարդկանց
Եվ հատկապես իր շատ ցավալի էր, արարածներին։ այո, որ իր արարածները ում հետ հույսեր է կապել, ծրագրեր է կապել, որ նրանք մի օր, այսինքն նրանք կգնան դեպի արարիչ, նրանք կկատարելագործվեն, նրանք կլինեն այս գիտությունների, գիտելիքների կրողները եւ կնվաճեն, այսպես ասած, տիեզերական գաղտնիքները, բայց տեսնելով այս քաոսը, ինչ կատարվում է տիեզերքում եւ մենք տեսնում ենք ինչ է կատարվում երկիր մոլորակի վրա, արարիչը ամեն հոգուն եւ ֆիզիկական մարմնին վերացնելու ընթացքում համոզված ենք, որ շատ մեծ խորհելու առիթ է ունեցել եւ այդ ընթացքում որոշում կայացրել, որ պիտի արարվեն նրանց փոխարեն մարդիկ, երկնայիններ, արարվածներ, բայց ոչ տղամարդ եւ արարվել են, իսկապես արարված են, Արտեմիսեի փոխարեն արարված է Արկեմիսեն, Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային տիրուհի, եւ բոլոր արարվածները, նոր արարվածները իրար հետ միասին, այստեղ իսկապես բռնվեք, ժողովուրդ ջան, կազմում են թվով 93 հոգի։ Ոչ թե 8, ինչպես առաջ էր։ Այո, Այսինքն, 93։ այո, Սուրբ Սրբոց արարիչը փոխում է մեր հենց ժամանակաշրջանում, մեր ապրած օրերում ամբողջ տիեզերակարգը, Այո։ ամբողջ աստիճանակարգը, բայց խնդրում եմ հաշվի առնել, սիրելի տիկնայք եւ աղջիկներ, չմտածեք, որ եթե միայն տիրուհիներ են արարվել, ուրեմն բացարձակապես ինչ որ առաջնային դիրքում են Ոչ, իհարկե դա այդպես չի, գլխավոր դերում միևնույնն է հալտն է եւ մենք չմոռանանք, որ ինքը նույնպես արարիչը արական սեռի ներկայացուցիչ է եւ մենք ունենք հրաշալի արական սեռի դիցեր, օրինակ Հայկը, Վահագնը, Տիրը, Միհրը, ովքեր որ հենց արարչի հետ աշխատող նրա գլխավոր եւ կարեւորագույն ուժերն են նաեւ հանդիսանում, առանց նրա չի կարող գոյատևել ոչինչ, առանց նրանց չի կարող գոյատևել ոչինչ, միևնույն է, այո, տղամարդու դերն առաջնային է, բայց եթե նշենք նաեւ մեր Հայկին, որն ի դեպ մեր հարցումների արդյունքում պարզվեց, արդյոք նա հորը չի դիմել սթափության կոչ չի արել, որ ավելի հետևողական եւ խիստ լինի երկրագնդի հարցերում, պարզվեց, որ արել է, սակայն Արամազդի կողմից անտեսվել է այդ դիտողությունը եւ ստացվեց այն ինչ ստացվեց եւ հենց շատ ցավալի էր այո այն փաստը Հուդայի մասին մենք խոսեցինք, որ այդ խոցելու ժամանակ, երբ նա այդքան անպաշտպան է եղել, հակառակորդ կողմի դիցերն են եղել այնտեղ նրան հակառակորդ այդ գործողություններին պաշտպան եւ նրանք եղել են 3 անգամ ավել 3.5 նույնիսկ այո 3.5 անգամ ավել մեր կողմի դիցերից դե դուք պատկերացրեք ինչքան թերացումներ են եղել բանից պարզվում է որ կարողացել է հակառակորդը հասնել այս ամենին եւ միևնույնն է սխալների ուղղման ժամանակ տրվել է, որը սպառված է։ Հիմա մեր սխալների ուղղման ժամանակն է սկսված, որը նույնպես սպառման Սպառված է, արդեն սպառված է Լիլիթ ջան։ Եթե նրանք ասում են, որ վերջ որոշումը կայացված է, սպառված է։ 2.5 տարի սթափության հնարավորություն կա։ Խստացված են օրենքները, տիեզերական խստացված են վարկանիշի հետ կապված օրենքները, նշանակում է, որ վերջ սպառված է։ Այո, հաջորդ եթերում մենք խոսենք նաև այս մասին։ Հաջողություն ձեզ եւ մեզ, ինչպես կասի մեր հարգելի Լիլիթը, մենք գնում ենք ուխտագնացության, իսկ դուք կատարեք ճիշտ ընտրություն։ Ընտրություն։ Շնորհակալություն, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։